Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Վարսեգյան եմ, եթերում է տեսակետ հաղորդաշարը, ինչպես անցած անգամ ասացի, եթե արտահերթ բաներ չլինի, կլինի ապահովագրական ժամ, սակայն ինչպես տեսնում ենք, արտահերթ հաղորդման կարիքը կա, եւ արդեն կռահում եք հարցի ինչումն է, հարցը վերաբերում է Ամուր Սարին։ Ուզեմ անդրադառնալ սկզբից քրոնոլոգիային, ինչ է կատարվում, ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում հիմա։ Ուրեմն այս հարցը, ինչպես գիտենք, արդեն հեղափոխությունից անմիջապես հետո բարձացվեց, բնապահպանները տարուկես արդեն շրջափակել են ճանապարհները, չեն թողում Լիդիան ընկերությունը այնտեղ իրենց աշխատանքները կատարի։ Եվ սկսվեց այն գործընթացը, որ հայտ ներկայացրեցին բողոքներ, Լիդիանը բողոքեց դատարաններ, որ իրենց ճանապարհները փակում են, իրենք այնտեղ ունեն գույք եւ այլն։ Ինչին միացավ Նիկոլ Փաշինյանը, հրավիրեց Էլարտ ընկերությունը, որին վճարվեց $400,000 ուսումնասիրելու այն փաստաթղթերը, այն շմագը, այն եզրակացությունները, որը ներկայացրել էր Լիդիան ընկերությունը։ Եվ դեռ այդ Լիդիանի, այսպես ասած, որոշումները չբացահայտված, Նիկոլ Փաշինյանը նշանակեց քննություն, քննիչներին հանձնարարեց այս գործը քննել, ոչ թե այն գործը, թե ինչպես այդ լիցենզիան տրված այդ ընկերությանը, այդ Լիդիանի տված շմագի այդ եզրակացությունները։ Եվ ոչ ավել, ոչ պակաս, քննիչները զեկուցեցին, որ այնտեղ հիմք չկա քրեական գործ շարունակելու, այդ քրեական գործը կարճվեց, ինչից հետո Նիկոլ Փաշինյանը ունեցավ լայվ 1 ժամ 27 րոպե ժողովրդին համոզելով, ներկայացնելով, որ ոչ մի գրամ ջուր, ոչ մի կտոր օդ չի փչացվի եւ այլն եւ այլն, ինչից հետո ժողովրդի ճնշման ներքո նա գնաց ջերմուկ, այցելեց բնակիչներին այնտեղի եւ ստացավ նույն պատասխանը, չհամոզեց նրանց, ինչին հաջորդեց Skype-ը Էլարտ ընկերության միջև Լիդիանի եւ կառավարության, որտեղ ի հայտ եկավ, բացահայտվեց հենց Էլարդի կողմից, ինչը քննիչները պնդում էին, որ այնտեղ ոչ մի խախտում չկա, Էլարդը հերքեց բավականի մեծ թվով, մեծ քանակով կետեր, ինչից հետո խոսակցություն գնաց, որ այդ գլխավոր քննիչը բարեկամական կապեր ունի այդ ժամանակվա բնապահպանական նախարարի հետ, նրանք հորեղբոր որդիներ են, ամուկ բարձացվեց, հայտարարվեց, որ նա գործից հեռացված է, հետո պարզվեց, որ այդպես չի, քննություն է, ներքին ծառայողական քննություն է ընդանում իր հանդեպ, ինչն էլ հերքեց հենց այսօր Նիկոլ Փաշինյան, այսինքն երեկ իր լայվ ելույթում, դրան դեռ կանդրադառնանք, եւ այդ ժամանակ Skype-ի կոնֆերանսից հետո Նիկոլ Փաշինյանը հանձնարարեց տարածաշրջանային այդ նախարար Էրիկ Գրիգորյանին վերջին խոսքը, ասի սեպտեմբերի 4-ին, այսինքն նոր շմագի կարիք կա թե ոչ։ Եվ այդ եզրակացությունը դեռ չստացած, այսինքն շատ լղոզված տեսքով ինչ-որ պատասխաններ լսեցինք, Նիկոլ Փաշինյանը կիրակի օրը մտնում է լայվ եւ ասում է, որ Լիդիան ընկերությունը պետք է մտնի եւ շահագործի, խնդրելով ջերմուկի բնակիչներին, որ նա խնդրում է իր սիրելի քաղաքացիներին բացել ճանապարհները, որովհետև այլ օրինական հիմքեր չկան Լիդիան ընկերությանը խոչընդոտելու, որ նրանք իրենց աշխատանքները այնտեղ կատարեն։ Եվ դրանից հետո դիտում ենք կառավարության նիստը, որին մասնակցում է աննախադեպ ձևաչափով Լիդիանի ժամանակավոր տնօրենը, եւ այստեղ կուզենայի արձանագրել, ինչու է նա ժամանակավոր, որովհետեւ 3 տարի անընդմեջ Լիդիանի ազատ տնօրեններից մեկը անսահման լիազորություններով եղել է այսօրվա նախագահ Արմեն Սարգսյանը, եւ պարզ է, որ նա նախագահ դառնալով այդ պոստից, այսպես ասենք, հրաժարվել է, առայժմ ժամանակավոր տնօրեն կա Անգլիայի ներկայացուցիչ, եւ հայ ազգանունով Ստեփանյան, ինչքան հասկանում եմ, իր տեղակալը մասնակցում են այդ նիստին, եւ ամբողջ հարց ու պատասխանը գնում էր
Նիկոլ Փաշինյանի եւ Լիդիանի կողմից քիչ էր մնում Լիդիանի այդ տնօրենը եւ հայկական ներկայացուցիչը մամայի կամ պապայի արևով երթվեին, որ ոչ մի վնաս չի լինելու, ամեն ինչ լինելու է թափանցիկ, այնպիսի տեխնոլոգիաներ են աշխատացվելու, որ ոչ մի տեսակի փոշի ջերմուկ չի հասնի, ոչ մի ստոր գետնյա ջուր չի վնասվելու եւ այլն անհետեւություններ։ Էրիկ Գրիգորյանն էլ իր հարցը պատասխանների ժամանակ ծամծմելով, կմկմալով, ձգձգվող, չհասկանալի պատասխաներ էր տալիս եւ արդյունքում ստացվեց այն, որ Նիկոլ Փաշինյանը հենվում է Լիդիանի մամայի պապայի արևով երթված խոսքերի վրա, որ նրանք երթվում են, որ ամեն ինչ կլինի վերջի տեխնոլոգիաներով, որ ոչ եւ ոչ մի գրամ վնաս չի արվի, չի տրվի բնությանը կամ ջերմուկի առողջարարին։ Այստեղ հարց է ծագում այդ ինչպիսի տեխնոլոգիա է գործադրում Լիդիանը, որտեղ աշխարհում չկա, աշխարհի բոլոր այդպիսի բաց հանքերում բոլորը հրաժարվել են ցիանիդ օգտագործելուց, եւ այս ամփորձ Լիդիան ընկերությունը, գիտես, ինչպիսի տեխնոլոգիաներ է գտել, որ ոնց որ ստերիլ լաբորատորիայում պետք է աշխատեն, խոսքը գնում է բաց երկնքի տակ հանքի մասին, եւ նրանք բարբաճում են, որ ոչ մի վնաս չի լինելու, եւ Նիկոլ Փաշինյանը նստած համոզում է, որ եթե, այսինքն, եթե 3 ամսվա ընթացքում փորձաքնություն լինի եւ նրանք տեսնեն, որ փոշի կամ ջուր է կեղտոտվում, նրանք կստիպեն Լիդիանին դա վերացնել, եթե Լիդիանը չվերացնի, նոր դրանից հետո կսկսվի այն գործընթացը, ինչը կոչվում է լիցենզիան հետ կանչել։ Բայց մինչև այն հարցերին, թե երբ է սկսվելու հանքը շահագործելը, պատասխանը այսպիսին է, որ հանքը լավագույն դեպքում կարող է շահագործվել մինչև 2021 թվականի սկիզբը, լավագույն դեպքում 2020 թվականի վերջում։ Իսկ ինչ են արելու մինչև այդ, նրանք կատարելու են շինարարական աշխատանքներ։ Հիմա այստեղ մի հարց եմ ես ուզում բարձրացնել, որը շատ կարծում եմ կարևոր է եւ արդիական է։ Մինչև հիմա Լիդիանը պնդում էր, որ $400 միլիոն արդեն իսկ ներդրում է կատարել, բայց մենք տեսնում ենք այսօր հենց Գագիկ Ծառուկյանի, որը այսօր իմ հարգանքներս եմ ուզում իրեն հայտնել, որը ուղղակի զարմանք է հայտնում, թե այդ ինչ 400 միլիոնի մասին է խոսքը գնում, երբ որ ընդամենը մի քանի 100 մետր հող է փորվել, մի 30-40 միավոր տեխնիկա է բերվել այնտեղ, ինչ 400 միլիոնի մասին է խոսքը գնում, ինչ ներդրումների մասին է խոսքը գնում։ Լավագույն դեպքում Լիդիանը այդտեղ 40-ից 50 միլիոն ներդրում է կատարել։ Եվ այս հարցով արդեն փոխանակ կրկին Նիկոլ Փաշինյանը հրահանգ տա, որ գնան խորքային ուսումնասիրության ամենակարևորը արմատականը նա է, թե ինչպես են այդ լիցենզիան ստացել։ Նրանք համոզում են ժողովրդին, որ այս 1.5 տարին շինարարություն կանի Լիդիանը, նոր դրանից հետո կսկսեն աշխատանքներ, ինչը նշանակում, որ փաստորեն այդ $400 միլիոն դեռ ներդրում չի կատարվել։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանը ուզում է հնարավորություն տալ Լիդիան ընկերությանը այդ ներդրումները 1.5 տարվա մեջ շինարարական աշխատանքներով կատարի, որ ավելի խորացնի Հայաստանի պարտավորությունը Լիդիանի հանդեպ, որ նրանք իրականում ունենան խոսալու տեղ, որ ասեն՝ տարի ու կեսը արդեն մենք աշխատում ենք եւ ներդրումներ ենք կատարում այնտեղ։ Ինչպես եք մեզ ուզում զրկել լիցենզիայից, license-ից։ Եվ այստեղ հարց է առաջանում այն պատգամավորները, ովքեր դեմ էին ԽՊ խմբակցությունից, նրանցից հարցազրույց էլ չեն վերցնում, վերցնում են հարցազրույց մակունցից եւ այլ պատգամավորներից, որոնք առաջ անգամ են երևում ընդհանրապես եթերում, իրանց երեսները չենք էլ տեսել, եւ նրանք պնդում են, որ սա լավագույն տարբերակն է, որոշումն է, որը կայացնում է Նիկոլ Փաշինյանը։ Իսկ ոչ ավել, ոչ պակաս կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը սա ապտակ է ժողովրդին, այսինքն հետ ընթացը ժողովրդավարությունից հենց իր հրճակած, որ նա ասում էր, բոլոր որոշումները կայացվել են ժողովրդավարական մեթոդով,
Նա հրաժարվեց քվեարկություն անցկացնել, հանրաքվե անցկացնել ժողովրդի կողմից, նա անտեսում է ջերմուկի բնակչությունը, նա անտեսում է հարյուրավոր մասնագետների, իրոք մասնագետների, ովքեր հազարավոր պատճառաբանություններ են բերում ամուսնալի վտանգավորության մասին, եւ այսօր տեսնում եք, սոնց ցանցերը լցված են այսպիսի հայտարարությունները, որ մեր վարչապետն է, մենք իրան սիրում ենք, նա եթե ասում է, նա չի խախտում, մենք իրան հավատում ենք, եւ այլն, այդպիսի մի երկու հոգի գրողին, մի 100 հոգի այնտեղ լայքեր են գրում, փուչիկներ, պաչիկներ եւ այլն։ Ոչ մեկ չի ասում, հատեք ձեր վարչապետին, խոսքը գնում է ազգային արժեքի մասին, ազգային անվտանգության մասին, խոսքը գնում է այնպիսի մի հարցի մասին, որը միշտ ասել ենք, սա անկյունաքարային հարց է։ Ինչով են պատճառաբանում այս հանքի բացումը, ասելով, որ սա նախորդ ռեժիմներից է, նախորդ ռեժիմից է մնացել։ Եղբայր, բայց ինչի համար է հեղափոխություն արել, որ պետքա հին ռեժիմի, այսպես ասենք, բողկերը շարունակեք ուտելը։ Հենց հեղափոխությունը նրա համար է, եթե մերժում եք Սերժիկ Սարգսյանին եւ իր համակարգը, ուրեմն դուք պարտավոր եք մերժել այն բոլոր բողկերը, ինչ որ կատարել է նա նախկինում։ Դրա փոխարեն դուք ասում եք, մենք չենք կարող, մենք իրանց ժառանգորդենք։ Եվ ստացվում է այսպես, վերը մի քանի օրինակ, ամենացայտուն օրինակը, որ սահմանադրությունը իր հակով է Սերժիկին, պետք է փոխվի, չփոխվեց։ Փակում էին այդ տեսախցիկները սկոչերով, այդ տեսախցիկները բացվեցին, նույն ձևով աշխատում են, նույն ձևի այդ ընկերության գրպանն է գնում այդ գումարները։ Կարմիր գծերը պետք է վերացվեին, հեղափոխությունից առաջ դրա մասին խոսում են, չվերացվեց։ Կոռուպցիան պետք է վերացվի, դա չի վերացվում։ Բերեմ մի օրինակ, բոլորը հիշում եք Դավիթ Սանասարյանի պատմությունը, որին հերացրեցին իբր կաշարք վերցնելու կասկածանքով, ինչ է հաստատվեց այսօր, որ այդպիսի նյութ չկա ընդհանրապես, եւ խոսքը գնում է նրան, որ այդ գործը քրեական պետք է կարճվի, բայց խոսք չկա, որ նա վերադառնա իր պաշտոնին, չնայած իրեն ժամանակավոր էին հերացրել այդ պաշտոնից։ Դրան հակառակ մենք ստանում ենք տեղեկություններ, հենց ԱԱՑ-ն է հրապարակում, որ այդ նույն ՊՎՑ-ի բարձրացիչյան պաշտոնյաները եւ իրենց կանայք, ինչպես նախկինում, այդպես էլ այսօր, նրանք ստանում են նվիրատվություններ արտասահմանից, եւ մի գումար ասեմ, ուշաթափ չլինեք, բարձր, այսինքն ՊՎՑ-ի տեղակալը, տեղակալի կինը նվեր է ստանում արտասահմանից 2 միլիոն 800.000 դոլար։ Ես չգիտեմ այդով այդ բարերարը, ամենալավ բարերարները մասնակցում են համահայկական հիմնադրամին, և հիմնադրամը չի հավաքում 10-20 միլիոնից ավել, այստեղ այս պաշտոնյաների կանայք, որոնք չեն աշխատում ընդհանրապես, նվիրատվություն են ստանում, ես ամենաբարձր գումարն ասեցի, և նա միակը չի, մնացած բոլորը 600 հազար դոլարով, 700 հազար դոլարով նվիրատվություններ են ստանում պետական վերահսկողության մարմնի աշխատակիցների կանայք, և կամ դատավորները մինչև հիմա ստանում են 150 000, եւ դա կոչվում է նվիրատվություն, եւ ոչ մեկ այդ վերահսկիչ պալատա ինչա չի գնում իրանց հետևից, չի պարզում, դա այդտեղ կոռուպցիոն ռիսկեր կան թե ոչ։ Բայց բացահայտ է, չէ՞, որ այդպիսի պաշտոնյաները, եթե այդպիսի գումարներ նվեր են ստանում, առաջ դա կոչվում էր կաշառք, հիմա դա կոչվում է նվիրատվություն։ Այսինքն այս փոփոխությունների ֆոնին, որը չեն կարող ասել փոփոխություններ, ինչ եք դուք մտածում դրա մասին։ Ժողովուրդը հիմնականում այսօր ամուր կանգնած է իր դիրքերում եւ հայտարարել է, որ անգամ սա նման կլինի ղարսի պաշտպանությանը, այսինքն գնանք պատրաստ են անգամ մարտի։ Եվ Նիկոլ Փաշինյանը ամենայն հավանականությամբ, ինչի մասին խոսում էինք առաջներում, ես ասում եմ, չէ՞, մինչև սեպտեմբերի 11-ը լայսեզի ժամանակը վերջանում է, եւ նրանք այսպես թե այնպես կոպիտ բառի մասում կրուտիկներով պետք է համոզեն ժողովրդին, որ այդ հանքը պետք է բացվի։ Եվ հարց է ցակում այստեղ. Նիկոլ Փաշինյան, դուք ժողովրդի շահերն եք տանում, առաջ Հայաստանի շահերն եք տանում, թե ինչ որ կորպորացիաների կամ ձեր նախագահ Արմեն Սարգսյանի, որը արդեն պարզ դարձավ,
որ այդ հանքի ամենաշահագրգիր անձնավորությունը նա է, եւ շատ զարմանալիորեն այս ամբողջ ընթացքում մենք Իրանից ոչ մի արձագանք չլսեցինք Ամուսարի կապակցությամբ։ Վերջապես նա համարվում է Հայաստանի նախագահ, այս թող ու բոհի մեջ նա չի մասնակցում, ոչ մի կարծիք չի արտահայտում։ Ես կարծում եմ, դա կասկածելի է, եւ կարծում եմ հասկանալի է, որ եթե նա շահագրգիր կողմերից մեկն է, գլխավոր, նա չունել կարծիք հայտնելու։ Նա երևի հենց նրանցից մեկն է, ով որ ճնշում է գործադրում Նիկոլ Փաշինյանի վրա, որ այդ հանքը պետք է բացվի։ Շատ տարօրինակ է, եւ այս ֆոնին մենք տեսնում ենք, որ ուրբաթորը Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունենում Սասնա ծռեր կուսակցության հետ, ինչի վրա մեծ աղմուկ է բարձրանում, այսպես ասած, Չակերտաուր Սևերի կողմից իր Շարմազանով, Մարմազանովն, այս Զիբիլը այնտեղից հորդորում են, որ սա խայտառակություն է, որ տերորիստների հետ է հանդիպում Նիկոլ Փաշինյան եւ այլն։ Դա մի կողմ դնենք, մենք իրանց դիրքորոշումը շուտվանից գիտենք, բայց շատ տարօրինակ է, երբ որ արտահայտվում է Ալեն Սիմոնյանը ԿՊ-ի կարկառուն դեմքերից մեկը, ասելով, որ նա իրեն թույլ չեր տա Սասնա ծռերի հետ հանդիպել, որտեղ նա էլ է համարում նրանց տերորիստ։ Ինչպես կարանք հասկանանք սա։ Սասնա ծռերը հանդիպել են Նիկոլ Փաշինյանին իրենց աջակցությունը ցուցաբերելու այսօրվա իշխանություններին, զգուշացնելով, որ այդ ռևանշիստական ուժերը կուտակում են իրենց պոտենցիալը հեղաշրջում կատարելու, եւ Սասնա ծռերը իրենց աջակցությունը են ցուցաբերում, հայտնում, որ նրանք թույլ չեն տա այդպիսի բան կատարվի, եւ պարոն Փաշինյանը կարող է հենվել այդ կուսակցության ուժերի վրա։ Բայց ինչպես տեսնում ենք, եւ նրանք հայտնել են իրենց կարծիքը Ամուսարի հանդեպ, որ անթույլատրել է, որ դա հանք դառնա, եւ դրան հակառակ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը Կիրակի օրը կարծեմ մասնակցում էր հարսանիքի Խաչատուր Սուքյասյանի եւ Գագիկ Ծառուկյանի որդիների պսակադրության, ինչու արդիվ ես շնորհավորում եմ զույգերին, բախտավոր լինեն այդ երեխաները, ես համաձայն չեմ այն բոլոր գրառումների հետ, ինչու էր Նիկոլ Փաշինյանը մասնակցում այդ հարսանիքին, որովհետեւ երևի թե բոլորը դել հիշում եք, որ Խաչատուր Սուքյասյանը եւ Նիկոլ Փաշինյանը եղել են մի նավակի մեջ 2008 թվականի մարտի 1-ի կապակցությամբ, եւ նրանք մտերիմներ են, եւ նա չէր կարող այդ հարսանիքին չգնալ։ Դա մեկ այլ ուրիշ հարց է, դա քննարկելու եւ կամ քննադատելու հարց չի։ Այստեղ ուրիշ բան կա, որ այստեղ կես կատակ, կես լուրջ, ուզում եմ ուղղակի հարց տալ պարոն Ծառուկյան, կարող է այնպիսի մի խմիչք եք տվել պարոն Փաշինյանին, որ մոռացել է իր խոստումները, որ պետք է լինի ժողովրդի կողքը, ինչ որ մի բան փոխվեց այդ հարսանիքից հետո։ Շատ տարօրինակ գործընթացներ են գնում, եւ այդ առումով չորեքշաբթի Երևանում ազդարարված է քայլ արշավ հավաք Ամուսարի պահպանության համար, եւ այստեղ մի վտանգավոր, այսպես ասենք, պրոցես է սկսվել։ Տեսեք, նախկինում շատ ավելի պարզ էր, ավելի դյուրին էր քաղաքական մթնոլորտը, կար ժողովուրդ, որը 40%-ից ավել աղքատ էր, նրանք չէին սիրում Սերժիկին, Ռոբիկին, ԼՏՊ-ին, ապում էին այդ համակարգը, շատ հստակ էր, երկու բևեր էր։ Հեղափոխությունից հետո ստացվեց այնպես, կրկին երկու բևեր ստեղծվեց, հեղափոխականներ եւ պիցա ուտողներ, որոնց սկզբից անվանեցին Սևեր, եւ այդ բերեց նրան, որ այսօր այս իրավիճակում ովքեր փորձում են քննադատել այսօրվա իշխանություններին, ոչ ավել, ոչ պակաս, միանգամից դասվում են Սևերի, այսինքն պիցա գզողների շարքերին, ուրիշ որակավորում չկա։ Այդ չեմ ուզում զոմբիներ անվանել, շատ վիրավորական է իրանց համար, բայց ուրիշ հարմար բառը չեմ գտնում, չեն կարող ընդունել, որ մարդիկ կան, ովքեր ավելի ստապ մտածողություն ունեն, վեր են այդ ինքնասիրահարվածությունից, անվերապահ սերից կամ եւ այլն, ունակ են սառը դատել դրամաբանորեն, եւ չեն պատկանում ոչ Քոչարյանին, ոչ Սերժիկին, ոչ ԼՏՊ-ին այդ թևերին չեն հարում, եւ հակառակն ասեմ ձեզ,
Եթե ուզում եք իմանալ, հենց այդ թևը, դրանք ավելի շատ գրգռված են, որ այս հանքը աշխատի, որովհետև իրանցից մեծամասնությունը բոլորը հանքատերեր են եւ քաչ հասկանում են, որ ամուսարի հանքը չբացվելով վաղը շուռ են գալուս իրանց հանքերի դեմ են պայքար տանելու։ Դրա համար իրանք սուսուփուս նստած են։ Եվ ես ուզում եմ հիասթափացնեմ ձեզ այդ բոլոր ինքնասիրահարված սրտիկներ, փուչիկներ եւ լայքեր ու արկողներին։ Այն բոլոր մարդիկ, ովքեր պայքարում են այսօր ամուսարը սար մնալու համար, ոչ մի կապ չունեն այդ սևերի կամ պիցագզողների հետ։ Եվ ընդհակառակը, նորից եմ ուզում կրկնել, երևի թե մեր աջակցությունն ավելի շատ է այս հարցում, այս տեսքով ամուսարը սար պահելով, քան թե ձեր պես, ինչպես ասեմ, անողնաշար ձևով ընդհանեն ասելով մեր վարչապետն է, հավատում ենք, սիրում ենք, եթե նա ասում է ճիշտ ասում, նա չի խափի, աշխարհը ասես վարչապետ չունի, այդ ձևակերպներին վերջտվեք եւ սովորեք ձեր ուղեղով մտածել։ Մի քանի զանգ վերցնեմ, լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո, լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո, այո, լսում եմ։ Ես ուզում եմ ասել, ես լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ, ա խոսացեք։ Բարև ձեզ։ Միացեք հերոստացույցի ձանը իջեցրեք, հա։ Ինչքան ես ձեզ ճանաչում եմ, ասեմ 15-20 տարի։ Ես ոչ էի պատկերացնում, որ դու այդ բնավորություն կունենաս։ Դու Սերժի եւ Քոչարյանի ճարագատին դու ես ծստում։ Ապրես։ Ապրես, տեսեք մտածելակերպը։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Արմեն ջան։ Բարի երեկո։ Շնորհակալություն գերազանց, նստած եմ Սերժի Քոչարյանի ջրաղացին ջուր եմ լցնում։ Ճիշտ է։ Արմեն ջան, այս կոնտրակտը ովքեր ստորագրել են, եթե խոսքը մի քանի միլիարդ ոսկի շահագործելու մասին է, եւ ամեն ինչով օգուտը Լիդիանին նա, բայց ամեն վնասը Հայաստանին, շատ դրավաբանական է, որ այնտեղ կաշարքա գնացի $100 միլիոն բարձր, որ ստորագրողները համաձայն են, թե 100 միլիոնից ինչքան բարձր, դժվար է ասել։ Ինչու մենք ինքներս շահագործեցինք, թեկուզ այդ մեքենաները, բաները պարտքով առնենք, օգուտը մեզ մնա, եթե պետք է անենք, եւ տվեցինք օտարներին, այսօր հանքը կտանք օտարներին, վաղ ուրիշ բան կտանք, բաղը ջրերը կթույնավորվեն, սեբանը կթույնավորվի։ Այն ինչ որ արվում է արդեն, պատկերացրեք, տեսեք վերջի տվյալներով թրջկանի ջրվեժի վրա հենց այսօր ջեք են ուզում բացել։ Արդեն 280 հեկ կա Հայաստանում, իսկ ամեն մի հեկը գիտեք ինչ է, ջուրը մտնում է խողովակի մեջ, մոտակա բնությունը չորանում է, բնությունը ինչի շնորհիվ ծաղկում, երբ որ գետ կա, խոնավա, չէ, այդ ջուրը մտնում է խողովակի մեջ, այդ կողքի բնությունը ոչնչանում է, հիմա որոշել են հենց ջրվեժի վրա այդ ջեկը դնել։ Այսինքն վնասարարությունը Հայաստանում դեռ շարունակվում է, փողը կուրացրել է այս բոլոր օլիգարխներին, պատրաստ են ամեն ինչ Հայաստանը վարի տալ իրանց այսօրվա մի փոր հացի համար, այսինքն սև իկրա ուտելու համար։ Կանեն։ Եվ ես նստած եմ այսօր ջուր եմ լցնում Սերժի Քոչարյանի ջրաղացին, պատկերացնու՞մ եք։ Արմեն, հնարավոր է, որ անկախ գիտնականների հրավիրել, հիմա մենք որ ասեն, էսի վնասը, էնի վնասը, պարզավոր պիտի ասեմ, որ դուք պաշտպանում եք ձեր երկիրն, հրավիրել անկախ քիմիկոսներին, գիտնականներին, որ ամեն ամիս այդ թեստերը անեն, որ հողը ջուրը հասկացա, հիմա որովհետև գիտես ինչ կա, Արմեն ջան, եթե մեզ միջազգային դատարան տանեն, մենք փաստեր պետք է ունենանք, որ մենք կանգնեցրել ենք այդ, տեսեք, նույն Հայաստանի մի մասը կործանվելու է։ Պատասխանեմ, կներեք, ժամանակը մոտենում է, ավարտին գծերը վառում են, մի զանգ էլ կվերցնեմ, բայց պատասխանեմ, այդ մտավախությունը, որ իրանք դատարան կտանեն, չգիտեմ ինչու, ինչ, տեսեք, արդեն Էլարդը, որ ասում են միջազգային ճանաչողությունն եւ այլն, թող այդպես լինի, բայց ինքը արդեն արձանագրել է խախտումներ, բազմաթիվ խախտումներ, օֆշորային ընկերություն, ինչ դատի մասին է, ախար սա սախ մանիպուլյացիաներ են, ինչը կատարվեց,
շագրիր կողմի կողմից նստեց մեր ուղեղի մեջ, որ նրանք դատի կտանեն, չգիտեմ ինչ կանեն, ինչ կանեն։ Թող սկսեն, հազարավոր փաստաբաներ կան եւ մասնագետներ արդեն արտահայտվել են այդ հարցով, կարիք չկա նորից ասելու։ Ուղղակի արդեն 400,000 մուծվել է Էլարտ ընկերությանը, որը բացասական եզրակացություն է տվել։ Էլ ինչ թազա շմակ եւ այլն։ Խոսքը գնում է, որ չի բացվելու եւ վերջ։ Մի զանգել վերցնեմ։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սերժականները ժենքով զրահով էին ժողովրդին հրամայում ու ստորագրեց տալի, Փաշինյանը տալիս է թավշա ստորագրություն, այս ինչ բան էր, այն ասես բան կլինի, այս մեր երկրի վրա մի լավ մարդ չպետք գնստի։ Կարո՞ղ Փաշինյանը Սերժիախոր նման 50-50 մտելափայ։ Չգիտեմ, չեմ կարա ասեմ։ Լսեք, ինչ որ չգիտեմ, չեմ կարա ասեմ։ Մեզ ուրիշ հարց ունեմ էլի, այդ ինվալիդներին, այդ դուրս ընկած փողոցում թափառող ինչ որ մարդկանց, երեխեքին հավաքում տանում են ինչ որ քաղաք են սարքում, դա երեխաների երջանիկ քաղաք, ժողովուրդ, հայաց, ազգություն, ոտի կանգնենք, դա շատ կասկածել է։ Թուրքիայում այդպես բան են անում, օրգաներ են վաճառում։ Ես հասկացած եմ։ Երեխի են, ամեն մարդիկ են, շատ հնարավոր է, որ դրանց վրա էլ են արդեն սեփող աշխատելու ուղեղը լցնել մարդկանց։ Շնորհակալ ասում կները կանջատեմ, ժամանակը մոտեցավ իր ավարտին, 2 մեկնաբանություն, դուք շատ ճիշտ եք անցած հաղորդաշարում ես բարձրացրեցի հարցը, որ անհասկանալի ձևով գիշերօդիկ դպրոցներ են փակվում, վաղավոր փանոսները կփակվեն, ինչ որ կասկածել է, այո, այդ երեխաների երջանիկ քաղաք է կառուցվում, չգիտեմ ինչ, ընդհանուր համակենտրոնացման ճամբար է երևի երջանկության, դա դեռ կխորանանք ուսումնասիրենք։ Զանգերը ձեր բոլորը վառվում են, ուրեմն այդ հնարավորությունը կտանք այսօր ձեզ ժամը 10-ին 30 րոպե հաղորդաշարի շրջանակում, ես Արտուրը կլինենք հաղորդաշարում եւ կվերցնենք միայն ձեր զանգերը եւ կլսենք ձեր կարծիքները։ Ուստի ժամը 10-ին սպասում ենք ձեզ եթերում եւ երեւի մենք էլ կհայտնենք, որ այստեղ սկսվի շարժում իրական ի աջակցություն ամուսարը սար մնալու կապակցությամբ։ Առայժմ ինչեւ հանդիպում, ինչեւ երեկո։ Լսում ձեզ։